Այ մարդ, այսքան քփուրտալ քնի որ սրանք են տալի։ Վայ, տկլորա։ Դուք տղա ջան, փախա ժողովուրդ եք։ Վայ մայրիկ, ես քո մայրիկը։ Ձեր ազգի կեսը միլիցիա է, դուք միլիցիա ազգ եք։ Այդ ասում հայ, դրա кайֆը ո՞րն է։ Oh my god. Մեա կուլպա, իմ մեղքը ներկայացումը արդեն DVD տարբերակով։ Մեա կուլպա, իմ մեղք